հարգելի հայրենակիցներ, երբ մենք խոսում էինք Հայաստանի սուվերեն տարածքին սպառնացող վտանգի մասին, չոր անհասկանալի հայտարարություններ էին տարածում ադրբեջանական ազդեցության գործակալների մասին, ԱԱՀ-ն ինչ-որ սարսափազդու սպառնալիքներով հայտարարություններ էր տարածում, այն ԱԱՀ-ն, որը ես չգիտեմ, իրեն հանձնարարված առաքելությունը կատարեց, սատանաներ փնտրելու գտավ, թե չգտավ։ Այսօր արդեն մենք արձանագրում ենք, որ մայիսի 12-ից տարբեր հաշվարկներով մինչև 1000 ադրբեջանցի զինվորներ, ադրբեջանական զինուժի ներկայացուցիչներ գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ներս, տեղակայված են, դիրքավորվում են, տեխնիկապես ամրանում, ամրակայվում են և որևէ տեղ չեն պատրաստվում գնալ։ Պաշտպանության նախարարությունը այսօր նաև հաստատեց, որ 6 օր և ավել որևէ բանակցություններ չեն ընթանում, և ավելին 3, ահա այս շարքում նստող պատգամավորներից մեկը հայտարարեց, և ի դեպ նա միակը չէր, որ Տավուշի մի քանի գյուղեր, նրանք խորհրդային Ադրբեջանի գյուղեր են եղել և եղել են խորհրդային Ադրբեջանի տարածքում։ Եվ հիմա խոսքը վերաբերում էր մասնավորապես ներքին ոսկեպար, վերին ոսկեպար, Բաղանիս այրում, Բարխուդադրուր, և ես կարծում եմ նաև խոսքը վերաբերում էր Արարատի մարզի Քյարքի ներկայիս Տիգրանաշենին։ Եվ հիմա ինչ կլինի, եթե ինչպես նշում են իշխանության տարբեր ներկայացուցիչներ, այդ տարածքները, այդ գյուղերը վերադարձվեն Ադրբեջանի, նշյալ գյուղերը վերադարձնելու դեպքում ադրբեջանական դրոշակներ և զինվորներ կհայտնվեն Բաղանիս, Ոսկեպար, Կիրանց հայկական գյուղերի մոտ, ինչպես որոտանում։ Բացի այդ, Երևանից Թբիլիսի Ռուսաստանի Դաշնություն ճանապարհը Կիրանց, Ոսկեպար, Բաղանիս հատվածում կանցնի Ադրբեջանի տարածքով։ Այսպիսով, այս անկլավ Ադրբեջանին անցնելու դեպքում մենք Հայաստանի Հանրապետություն, Վրաստան, Ռուսաստան միջպետական մայրուղու մի հատվածի վրա կունենանք ադրբեջանական զինուժ և ադրբեջանական վերահսկողություն։ Երկրորդ, եթե վերականգնի խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի սահմանները Ալիևի քարտեզով, ապա Տավուշի հատվածում մեր սահմանները կերկարեն ևս մի քանի տասնյակ կիլոմետրով։ Ի դեպ հիշեցնեմ, որ այսօր արդեն մենք դժվարություն ունենք պահելու Սյունիքի և Գեղարքունիքի սահմանները, և ուղղակի անթույլատրելի է երկարացնել Հայաստանի սահմանները։ Բարխուդարլու Սոֆուլու անկլավը գտնվում է Աղստև գետի երկու կողմերում, Ազատամուտ կայան Այգեհովիտ հատվածում, և եթե այս գյուղերը ևս անցնեն Ադրբեջանին, ապա Երևանից բերդ, հարգելի հայրենակիցներ, Երևանից բերդ ճանապարհը կանցնի Ադրբեջանի տարածքում։ Տիգրանաշենը, եթե հանկարծ վերադարձվի Ադրբեջանին, ապա Երևանից դեպի Սյունիք, Արցախ և Իրան միջպետական մայրուղու մի հատվածը կանցնի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Եթե մինչ այսօր փակ էին դեպի Թուրքիա և Ադրբեջան տանող ուղիները, ճանապարհներ և երկաթուղիներ, ապա անկլավների փոխանակության դեպքում մեզ բարեկամ Վրաստան, Ռուսաստան, ինչպես նաև դեպի Իրան ճանապարհների հատվածները անցնելու են բացառապես Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հիմա, հարգելի հայրենակիցներ, մտածեք, հաշվարկեք և գտեք, ովքեր են իրականում Հայաստանում այն քաղաքական ուժերը, որոնք պիտի համարել ադրբեջանական ազդեցության գործակալներ։ Շնորհակալություն։